մեծ զրկանքներ են կրել, որ այս հաջողություն ունենանք, այս անկախապետականությունը ունենանք եւ պահպանենք։ Ունեցել ենք, կրել ենք այդ զրկանքները մի հույսով, որ հետո ավելի լավ է լինելու։ Հույսով, որ հետո մենք ապրելու ենք մի երկրում, որ անվտանգ է լինելու, որ գոյության խնդիր չենք ունենալու, որ մեր արժանապատվությունը հարկված է լինելու, որտեղ կարողանալու ենք լավ ապրենք, կարողանալու ենք զարգանալ, կարողանալու ենք ստեղծագործել։